Մտածածին սկանդալը Վահան Քերոբյանը մտածածին է անվանում այն սկանդալը, որը պայթել է հենց իր ղեկավարած նախարարությունում ու դարձել 8 հոգու ձերբակալության պատճառ։ Գործ ունենք երկու տարբեր դեպքերի, երկու տարբեր քրեական վարորդների հետ։ Քնչական կոմիտեի մամուլի խոսնակ Գոր Աբրահամյանը հաստատում է, երկու գործերից մեկն այսպես ասած խելացի այգիների ծրագրին է առնչվում։ Այդ օրը, այսինքն հունվարի 31-ին ձերբակալվել էր մեկ պաշտոնատար անձ, այդ պաշտոնատար անձի մասով որպես խափան միջոց ընտրվել է կալանքը։ Մյուս քրեական վարույթը պետական գնումների չարաշահումներին է վերաբերում։ Քրեական հետապնդում է հարուցվել ընդհանուր 7 անձի նկատմամբ։ 3 անձի նկատմամբ որպես խափան միջոց է ընտրվել կալանքը, 3 անձի նկատմամբ որպես խափան միջոց է ընտրվել տնային կալանքը։ Ստացվում է երկու գործերով մեղադրյալներից մեկի նկատմամբ կիրառվել է չհեռանալու ստորագրությունը։ 4-ը կալանավորված են, 3-ը տնային կալանքում։ Տնային կալանք են տվել նաև էկոնոմիկայի արդեն նախկին փոխնախարար Անի Սպիրյանին։ Ինքը որպես անձնավորություն, ամբասիր անձնավորություն է։ Էկոնոմիկայի նախարարը հանրայինի եթերում հայտարարում է, որ փաստեր չի տեսնում իր տեղակալին առաջադրված մեղադրանքներում։ Ամենօրյա աշխատանք։ Իր համոզմունքը կասի վարչապետին, կստանձնի դրա պատասխանատվությունը։ Եկեք ես չանհատականացնեմ, չանձնավորեմ, բայց չի կարող քրեական հետապնդում հարուցվել առանց հաստական հանգամանքների կամ հաստական հիմքերի։ Քնչական կոմիտեի մամուլի խոսնակը հիշեցնում է, փաստերի լինել չլինելու հանգամանքը 3 այսպես ասած փորձություն է անցնում։ Քնչական կոմիտե, դատախազություն, դատարան, եթե դատարանը կասկածի փաստերը բավարար չհամարի, գործը վարույթ չի ընդունի։ Վահան Քերոբյանին չես համոզի։ 2021 թվականին էկոնոմիկայի նախարարությունից նույն կերպ ձերբակալեցին այս ժամանակ լիցենզավորման վարչության պետին, բայց արդեն 3 տարի է անցել, ուղիղ 3 տարի, բայց մենք դեռևս չունենք մեղադրական ակտ։ Քերոբյանն ասում է, ամեն ինչ անելու է, որ նախարարության աշխատակիցներին վերադարձնի վստահությունը, իրենց ազնիվ աշխատանքը երբևիցե չի պատժվի։ Մարդիկ չմտածեն, որ այստեղ վհուկների որս է։ Ամեն դեպքում նախարարի նախկին տեղակալին ավելի մեղմ են վերաբերվել, քան ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջը Անի Գևորքյանին, նրան 2 ամսով կալանավորել են, Քերոբյանի կադրին տնային կալանքի ենթարկել։ Այն դեպքում, երբ ենթադրվում է, որ Գևորքյանը միայն օժանդակել է Սպիրյանին, չարաշահել պաշտոնական դիրքը հոգուց սիներգի ընկերության որոշում կայացնելու համար։ Թույլ տվեք չմեկնաբանել։ Իշխանականները էթիկապես կոռեկտ չեն համարում դատարանի որոշումը մեկնաբանելը, անգամ կարծիք չեն ուզում հայտնել։ Ինչու են Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջը, որի խնամքին 2 մանկահասակ երեխա կա, կալանավորել, իսկ էկոնոմիկայի փոխնախարարին փակել տանը։ Ասում են, Ալեն Սիմոնյանի հետ թիմը խնդիրներ ունի։ Եղբոր կնոջը կալանավայր ուղարկելով այժմ նախագահին է Փաշինյանը պատժում։ Ալեն Սիմոնյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ է, Ալեն Սիմոնյանը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահն է, Ալեն Սիմոնյանը մեր թիմակիցն է եւ մեր թիմը նրա հետ ոչ մի հանդիպել։ Խնդիրներ չկա։ Երեք խոսել եք հետ։ Ոչ չենք հանդիպել, ոչ չենք հանդիպել, բայց նորից եմ ասում, ձեր նշածը, թե թիմը խնդիր ունի Ալեն Սիմոնյանի հետ, բացարձակապես չի համապատասխանում իրականությանը։ Սիներգի ընկերությունում բիզնես զարգացման տնօրեն երկու փոքրիկների մայր Անի Գևորքյանի կալանավորումը իշխանական պատգամավոր Զարուհի Բաթոյանն է դատապարտել, ոչ հասցեական։ Ես կարծում եմ, որ այո, մենք միշտ պետք է զգույշ լինենք, հատկապես երբ գործ ունենք կանանց հետ։ Իշխանությունը քաղաքական հաշվեհարդար է տեսնում Ալեն Սիմոնյանի նկատմամբ, բայց պատժում է նրա եղբոր կնոջը, համոզված է պատգամավոր Թագուհի Թովմասյանը։ Ես կարծում եմ, որ այդ դեմագրությունը հակակոռուպցիան, որ տեղի ունենում էկոնոմիկայի նախարարությունում եւ նախարարության շուրջ, ընդհանրապես ֆինանսական հոսքերի վերաբաշխման խնդիր է։ Կարմիր գիծ է հատում Հայաստանի իշխանությունը, պնդում է Թովմասյանը։ Ըստ նրա, չի կարելի մարդուն պատժելու համար նրա ընտանիքի անդամներին ռեպրեսիաների ենթարկել։ Պատգամավորը հիշեցնում է, որ հենց Ալեն Սիմոնյանի թիմի օրոք է Հայաստանում կալանքը պատի դարձել։ Անարդար են նաև վիցե Միս Եվրոպա 2005 Լուսինե Թովմասյանն է դժգոհել, ասել է իր սկեսրայրը լինելով ազնիվ ու պարկեշտ մարդ, այսօր հավասարեցվել է հանցագործներին և զրկվել ազատությունից։ Խոսքը Սիներգիի հիմնադիր տնորեն Աշոտ Հովանիսյանի մասին է, որը կալանավորվել է 2 ամսով։ Խոշոր հարկատուների ցանկում
ներգրաված հարյուրավոր աշխատակիցներ ունեցող Սիներջի ընկերության հիմնադիրն է։ Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը արհեստական բանականությունը բիզնեսի համար խորագրով համաշխողովում ծափեր է խնդրել Աշոտ Հովանեսյանի համար։ Ես կուզենամ մենք ծափահարություններով ողջունենք Աշոտ Հովանեսյանին։ Նրա գիրքն է գովազդել երիտասարդներին ոչ արել, անպայման ձեռք բերել և կարդալ, պատմել, թե ինչ մեծ գործ է արել Հովանեսյանը Հայաստանի թվայնացման աշխարում։ Արփիս Քեսյան, Կարինե Մանգասարյան, Նորա Շարբեթյան, Արաքել Օհանյան, Արմենապրեսյան, Հայլուր։ 70%-ով բազում այդ բարակային եթե էֆեկտիվությունը